Բարևձեզ, ես Մհերն եմ, և ես ծառայում եմ Իջևանում, ողջունում եմ քեզ Հիսուս Քրիստոսի անունով, և ես այսօր ուզում եմ խոսել քո հետ Աստծո խոսքից։ Հավատացած եմ, որ քո սրտին այս խոսքերը կգտնի։ Գիտեք, ես խոսելու եմ մի բանի մասին, որը որ Աստված ուզում է, որ մենք ունենանք այդ ամենը։ Ունենանք այն, ինչ որ ինքը արել է մեր կյանքի համար։ Որովհետև Հիսուս Քրիստոսը մեր կյանքի յուրաքանչյուր բնագավառի համար գին է վճարել, որպեսզի մեր կյանքի ամեն մի բնագավառ լինի հաջողակ, լինի ազատ, լինի օրինակի համար, եթե մենք հիվանդություն ունենք, Հիսուսը գին է վճարել, որպեսզի մենք ազատ լինենք այդ հիվանդությունից։ Եթե մենք վախով բռնված ենք, Հիսուսը Աստծո խոսքը ասում է, սիրո մեջ վախ չկա եւ Աստված սեր է։ Եվ եթե Աստված գա մեր կյանքի մեջ, մենք ազատ կլինենք ամեն տեսակի վախերից։ Շատ կարևոր է, որ մենք տեսնենք Աստծո խոսքը ինչ է ասում, որն է Աստծո կամքը մեզ համար։ Աստվածաշունչը խոսում է նույնպես, որ Աստծո կամքը մեզ համար բարի, հաճելի եւ կատարյալ է։ Բայց որն է այդ բարին, որ Աստված ուզում է մեր կյանքի համար, այդ հաճելին եւ այդ կատարյալը, եւ այդ ամենը գրված Աստծո խոսքում։ Օրինակ Տիմոթեոսի թղթի մեջ, առաջի Տիմոթեոս 2:4-ում գրված է, որ Աստված կամենում է, որ ամեն մարդիկ փրկվեն եւ ճշմարտության գիտությանը գան։ Նախ ես խոսքի մեջ ես ուզում եմ, որ մենք տեսնենք միասին երկու մաս. Աստված կամենում է ամեն մարդու փրկություն, յուրաքանչյուր մարդու փրկություն։ Փրկություն ինչից? Փրկություն մեղքից, փրկություն դժոխքից, որովհետեւ մեղքի վարձքը մահը, իսկ Աստծո շնորհքը հավիտենական կյանք։ Այն ինչ որ Հիսուս Քրիստոսն արել է խաչի վրա, դա արել է մեր փրկության համար։ Հիսուսի կյանքը տվեց, ոչ ոք Հիսուսի կյանքը չվերցրեց իրենից։ Նա դրեց իր կյանքը, դրեց մեր կյանքի համար, որովհետև մենք էինք արժանի, մեր կյանքն էր արժանի կորստի, բայց Հիսուսը մեղքի պատճառով իհարկե, բայց Հիսուսը վերցրեց մեր մեղքերը իր վրա, խաչապայտի վրա բևեռեց իր մեր մեղքերը, գամեց խաչին, իր արյունը թափեց, իր կյանքը դրեց, որ մենք փրկվենք մեղքից, ազատվենք մեղքից, ազատվենք ամեն մի տեսակի անեծքից, լինենք ազատ, բայց գիտեք, ամեն մարդու փրկությունը, նայեք, առաջին մասը, որ ես ասացի, ամեն մարդու փրկությունը, եւ երկրորդ մասը, որ ամեն մարդ փրկվի, դա մեկ, եւ երկրորդ, եւ ճշմարտության գիտությանը գա։ Որովհետեւ եթե մարդը չգա ճշմարտության գիտությանը, երևակա 99% այդ մարդը նորից կմոլորվի, որտեղ ճշմարտությունը չիմանալով, մարդը նորից կգնա մոլորության մեջ, կգնա կորուստի մեջ։ Շատ հավանական է, ավելի շատ հավանական է, որ այդ մարդը նորից մոլորվի, այդ մարդը նորից հեռանա եւ նորից հին մեղքերի, հին կյանքի մեջ լինելով նորից հեռու գտնվի Աստծուց, իսկ Աստծուց հեռու դա նշանակում է չունենալ փրկություն։ Աստծո կամքը ամեն մեկս հարատևենք իր հետ, մնանք իր մեջ, որովհետև Աստված մարդուն ստեղծել է իր կերպարով, իր նմանությամբ, որ մենք հավիտյան ապրենք իր հետ։ Իսկ սկզբանե Աստված մարդուն ստեղծել է, որ մարդը լինի երջանիկ, մարդը լինի հավիտյան իր հետ, որովհետև Աստծո հետ է երջանկությունը, Աստծուց հեռու չկա երջանկություն։ Եվ խոսքը նույնպես ասում է, ճանաչիր ճշմարտությունը եւ ճշմարտությունը կազատի ձեզ։ Ճանաչիր ճշմարտությունը։ Գիտեք, ճշմարտությունը ճանաչել է պետք։ Ճշմարտության անունն է Հիսուս Քրիստոս։ Աստծո խոսքն է ճշմարտությունը։ Եթե մենք Աստծո խոսքի ճշմարտությունը չգանք, մենք այդ փրկությունը մեր կյանքի մեջ, ես չգիտեմ ինչ կլինի մեր վերջը։ Բայց եթե մենք մնանք ճշմարտության մեջ, ես համոզված եմ, մեր վերջը հավիտենության մեջ Հիսուսի հետ լինելն է։ Եվ Հիսուս Քրիստոս արել է ամեն ինչ, որպեսզի ես եւ դու մնանք հավիտյան իր հետ, մնանք մինչև վերջ, հավատարիմ լինելով Հիսուսին։ Իհարկե, սա ամենի մասին ես ուզում եմ նույնպես Աստվածաշնչից մի քանի օրինակներ նայենք միասին։ Եվ Մաթեոսի ավետարան 12-րդ գլխի մեջ, Մաթեոսի ավետարան 12:43-45 խոսքը, գրված է
43-ից 45. Հիսուսը ստեղ խոսում է, որ պիղծ ոգին դուրս է գալիս մարդուց։ Իհարկե, ես ուզում եմ ստեղ, որպեսի մենք ավելի մաչելի հասկանանք, պիղծ ոգին այս աշխարհում գոյություն ունի չարը։ Եվ այս աշխարհը չարության մեջ է։ Սատանան ամեն վատ բանի հեղինակը Սատանան է։ Աստված լավ բաների հեղինակն է։ Աստված ամեն բարի բան արարեց եւ Աստծո մեջ ոչ մի խավար չկա։ Եվ չար բաները այս աշխարհում կան, եւ այդ չար բաները հնարավոր է մեզ հետ հանդիպել են։ Հնարավոր չի, ես համոզված եմ, որ ամեն մեկիս կյանքում մենք հանդիպում ենք այս աշխարհում շատ անարդարությունների հետ ու չար բաների հետ։ Եվ հնարավոր է մեր կյանքում կա մի բան, որ մեր ներսում տանջում է, դժվար է մեր համար, պրոբլեմ կա մեր համար։ Եվ այստեղ ասում եմ, երբ որ պիղծ ոգին դուրս է գալիս մարդուց, անջուր տեղերում ման է գալիս, հանգիստ խնդրելով, եւ չի գտնում, այն ժամանակ ասում է, երբ դառնամ իմ տունը, որտեղից դուրս եկա։ Նայեք, մի հետարքիր բան են, ուզում մի ճշմարտություն, որ մենք այստեղ տեսնենք, որ երբ որ մենք ճանաչում ենք ճշմարտությունը, ճշմարտությունը մեզ ազատում է։ Մեր ամեն մեկիս ներսը, ներսը տունը, մեր հոգու տունը։ Եվ այդ տունը պետք է լինի Տեր Հիսուս է, տան Տերը պետք է լինի Հիսուս է։ Մեր հոգիների հայրը, մենք Աստծուն ասում ենք հայր մեր, հոգիների հայրն Աստվածը, եւ այդ տան Տերը պետք է լինի Հիսուսը, որպեսզի այդ ազատությունը մնա, պահվի մեր կյանքում։ Որովհետեւ ասում է, երբ որ դուրս է եկե, պիղծ ոգին, նա ասում է գնամ, գնում է մանը գալու, ասում է գնամ իմ հին տուն։ Երբ որ մենք ընդունում ենք, հիշում եք, ես կարդացի տեղը, որ ասում է, Աստծո կամքն է, որ ամեն մարդ փրկվի, եւ խոսքն ասում է, ով հավատաս նրան, նա կփրկվի։ Ով հավատաս Տիրոջը, նա կապրի։ Ես համոզված եմ, որ քո սրտի մեջ կա հավատք դեպի Հիսուս Քրիստոսը, որովհետև հավատքով ենք մենք փրկվում։ Երբեք ու երբեք մենք մեր գործերով չենք փրկվում։ Մենք մեր գործերով չենք էլ կարա փրկվենք, մեր գործերը չի մեզ արդարացնում, այլ հավատքը Հիսուս Քրիստոսի նկատմամբ։ Այդ հավատքով ենք մենք արդարանում։ Եվ եթե դու հավատքով ընդունես Աստծո շնորհքը, հավատքով ընդունես այն, ինչ որ Հիսուսը քեզ համար ու ինձ համար արել է, դու կընդունես փրկությունը, բայց փրկությունից հետո մենք անելիք ունենք։ Փրկությունից հետո մենք ապրելու կյանք ունենք, որ մենք պետք է ապրենք Հիսուսի հետ, որովհետև ասում է, նա դուրս կգա, կգնա կպտտվի ու կասի, գնամ իմ հին տունը։ Եվ կասի, այն ժամանակ ետ դառնամ իմ տունը, որտեղից դուրս եկա, եւ գալիս են նրան գտնում պարապ, սրբված, հարդարված։ Այն ժամանակ գնում է Իրանից էլ ավելի 4-7 ուրիշ ոգիներ առնում իր հետ եւ մտնում ու բնակվում այնտեղ։ Եվ այդ մարդու հետինը, այսինքն վերջը, ավելի չար ալինում, քան թե սկիզբը, այնպես կլինի այս չար ազգին։ Այնպես կլինի այս չար ազգին։ Գիտեք, ավելի վատ կլինի, Աստծո խոսքն ասում է, այդ մարդու վերջը, քան սկիզբը։ Ինչի՞, որովհետեւ այդ մարդը ընդունեց ազատությունը, ընդունեց այդ ազատությունը, բայց այդ ազատությունը ինքը չկարողացավ պահի։ Ես ուզում եմ այստեղ մի քանի տեղ մենք տեսնենք Աստծո խոսքից մի քանի ճշմարտություն, նայեք ասում եմ, եւ գալիս է նրան գտնում պարապ, սրբված, հարդարված։ Երեք բան է, որ ասում է, պարապ, սրբված եւ հարդարված։ Այստեղ երկուսը շատ լավ է, մեկն է, որ մեկի պատճառով է, որ ինքը վերադառնում է ու իր 7 ոնց որ ասած գործակիցների 7 դևերի հետ հին տուն վերադառնում է։ Ո՞ն աստեղ վտանգավորը։ Վտանգավորը պարապն է, որովհետև երբ որ մարդը փրկվում է, նա պետք է պարապ չլինի, որովհետև Աստծո կամքն է, որ ամեն մարդ փրկվի, այո, բայց վերջակետ չի, փրկվի եւ գա ճշմարտության գիտությանը։ Գիտեք, ես չեմ ուզում ասել քեզ կեսը, եւ Աստված էլ չի ուզում դու իմանաս կեսը, եւ ընդհանրապես կեսը իմանալ դա նշանակում է չիմանալ ճշմարտությունը, որովհետեւ ճշմարտությունը ինքը ամբողջն է, 100%-ն է։ Եթե մենք գիտենք, որ Հիսուսը փրկիչն է, բայց մենք մյուս մասը չիմանանք, որ մենք պետք է ապրենք իրա հետ, մենք կիմանանք կեսը, որովհետեւ վտանգ կա, որ մենք չհասնենք մինչև վերջին։ Գիտեք, վերջ ասած, եսի նկատի ունեմ այս երկրային կյանքի վերջին, որովհետև իրականում վերջ չկա, դա մի բան է, մարդու կյանքը մի բան է, որ ժամանակավոր է, բայց մարդու հոգին հավիտյան ապրում է, եւ դա տեղափոխում է մի իրականությունից դեպի մյուս իրականության մեջ, ժամանակներից դեպի հավիտենություն, դա տեղափոխությունն է։
Եվ Հիսուս Քրիստոսը արել է ամեն ինչ, որ մենք հավիտենական կյանքը, հավիտենությունը լինենք իր հետ, ոչ թե դժոխքում. Եվ մենք պետք է ընդունենք այդ ճշմարտությունը եւ ապրենք ազատ, մեր սիրտը, մեր անձը պետք է լինի ազատ ամեն տեսակի մեղքից։ Ինչի պետք է լինի, ինչի եմ շեշտադրում նանում պետք է, որովհետեւ գին կա վճարված մեզ համար։ Եվ այդ գինը Հիսուսի կյանքն է։ Դա պետք է այդպես լինի, բայց մենք ենք ընտրում, լինի թե չլինի։ Որովհետեւ խոսքը ասում Աստծո, ահա մահը եւ կյանքը դրել եմ քո առաջ, ընտրի։ Եվ ես ուզում եմ նույնպես Աստծո խոսքից մի քանի տեղ տեսնենք, որ Հիսուսը բժշկում էր մարդկանց։ Եվ այդ մարդիկ բժշկվելուց հետո ինչ էին անում։ Դա շատ կարևոր բան է, որ մենք տեսնենք Աստծո խոսքի մեջ։ Օրինակ Ղուկասի ավետարան 17-րդ գլխի մեջ մի հետարքիր պատմություն կա, որ բորոտներ էին գալիս Հիսուսի մոտ։ Բորոտությունը դա այն ժամանակ անբուժելի հիվանդություն էր, մաշկային հիվանդություն էր եւ վարակիչ հիվանդություն էր։ Բորոտները դա առանձնանում էին այդ մարդիկ, առանձնանում էին, որպեսի վարակը չվարակվեն մարդիկ եւ առանձնացված մի վայրում էին ապրում, որպեսի մարդիկ չվարակվեն, որովհետեւ դա մահացու հիվանդություն էր եւ դա փոխանցվում էր շփման միջոցով եւ նրանք առանձնանում էին ու ապրում էին եւ այդ բորոտները, պատկերացրեք, եկան 10 բորոտ եկավ Հիսուսի մոտ։ Եկան հավատալով, որ պետք է Հիսուսը լսել էին Հիսուսի մասին, որ Հիսուսը հրաշքներ անում։ Ու գիտեք, մեր կյանքում նույնպես։ Մենք շատ անգամ լսում ենք մեկի կյանքում, մյուսի կյանքում ինչ արեց Հիսուս Քրիստոսը, որ Աստված հրաշքներ գործող Աստված է։ Այո, եւ ամեն Աստված հրաշքներ գործող Աստված է։ Նա նույնն է երեք այսօր եւ հավիտյան։ Հրաշքներ այսօր հասանել են ինձ ու քեզ, որովհետեւ Հիսուսն է հասանել ինձ ու քեզ։ Հիսուսը կանգնած է մեր սրտի դռան առաջ ու թակում է մեր սրտի դուռը, որ մենք բացենք մեր սիրտը, եւ եթե մենք բացենք, նա կգա մեր սրտի մեջ եւ ընթրիկ կունենա մեզ հետ։ Դա ասում Աստծո խոսքը, կբնակվի մեզ մեր մեջ։ Աստված ուզում է, որ ապրի մեր մեջ։ Եվ դրա համար ինքը արել ամեն ինչ։ Նա սիրում անսահման ու սիրով ինձ ու քեզ, մարդկությանը։ Եվ այստեղ այս պատմության մեջ 11-ից 19-րդ խոսքում, 17-րդ գլխի Ղուկասի ավետարան, եւ եղավ, երբ որ նա Երուսաղեմից Երուսաղեմ էր գնում, ինքը Սամարիայի Գալիլեայի միջովն էր անցնում, եւ նա մի գյուղ մտնելիս 10 բորոտ մարդ պատահեցին նրան, որ հերվանց կանգնեցին, ինչի հերվանց, որտեղ վարակիչ էր հիվանդությունը, եւ նրանք գիտեին եւ հերու կանգնեցին, եւ իրանց ձայնը բարձրացրին եւ ասին. Հիսուս, Վարդապետ, մեզ ողորմիր։ Եվ երբ որ տեսավ, նրանց ասեց. Գնացեք, ձեր անձերը քահանային ցույց տվեք, եւ եղավ, որ նրանք գնալից սրբվեցին։ Եվ նրանցից մեկը, երբ որ տեսավ, թե բժշկվեց, ետ դառավ, բարձր ձայնով փառավորում էր Աստծուն, եւ իր երեսի վրա ընկավ, նրա ոտների առաջին եւ գոհանում էր նրանից, որ ինքը սամարացի էր։ Հիսուսն էլ պատասխանեց եւ ասեց. Չէ՞ որ 10-ն էլ սրբվեցին, ապա այն 9-ը ուր են։ Եվ ետ դառնողները չգտնվեցին, որ Աստծուն փառք տան, բացի այս այլազգին, եւ ասեց նրանց. Վեր կաց, գնա, քո հավատքն ապրեցրեց քեզ։ Տեսնում եք մի պատմություն, որտեղ որ Հիսուսը բժշկում է 10 բորոտի։ Բայց Հիսուսը ասեց հետարքիր մի բան, ասեց, գնացեք, ձեր անձերը ցույց տվեք քահանային եւ կսրբվեք, կբժշկվեք։ Գիտեք, նա ասեց խոսք։ Հրաշքը որտեղ է։ Հրաշքը Աստծո խոսքի մեջ է։ Նրանք կարային, չի ասեն, բա էս ինչի՞ սենց եղավ։ Մենք եկանք Հիսուսի մեջ, Հիսուս ասում է գնա։ Խի ես այդ ճանապարհը չգիտեմ, չեմ կարա գնամ, որ ես այնտեղ տեսնեի լուծում, հիմի վաղուց գնացել էի։ Քո մոտ ենք տեսել Հիսուս, քո մոտ ենք եկել։ Ինչի ես մեզ ասում գնա։ Բայց գիտեք հավատքը ինչից է գալիս։ Հավատքը Աստծո խոսքն ասում է գալիս է լսելուց։ Ինչ է հավատք։ Հավատքը դա սրտի համոզվածությունն է Աստծո ասած խոսքի նկատմամբ։ Եվ տեսեք, այդտեղ 10-ն էլ հավատացին։ Հավատացին, որ Հիսուսի խոսքը զորություն ունի։ Եվ այսօր ես խոսում եմ քեզ խոսք, հավատա, որ այս խոսքերի մեջ զորություն կա քո կյանքի համար, քո կյանքի ամեն մի խնդրի համար, քո կյանքի հիվանդության համար, քո կյանքում ինչ իրավիճակ էլ որ կա, Աստված լուծում ունի։ Եվ այդ լուծման համար Աստված ուղարկում է իր խոսքը։ Եվ ասում է, նրանք գնացին։ Նրանք հավատացին այդ խոսքին ու գնացին։
եւ ճանապարհին սրբվեցին ու բժշկվեցին։ Ինչի՞, որովհետեւ հավատքը, հավատքը թույլ է տալի Աստծո զորությունը գա։ Նայեք վերջի խոսքում այստեղ 19-րդ խոսքում, որ ես կարդացի, ասում է, եւ ասես նրան, վեր կաց գնա, քո հավատքն ապրեցրեց քեզ։ Ուրեմն ի՞նչն է ապրեցնում հավատքը։ Հավատքը Հիսուս Քրիստոսի նկատմամբ, դա է ապրեցնում, դա է բժշկում, դա է կենթանացնում, դա է ամեն խավար իրավիճակների մեջ լույս բերում Աստծո խոսքը, հավատքը, որը որ գալիս Աստծո խոսքը լսելուց։ Եվ շարունակություն այստեղ, նայեք ասում է, ուր են հետիտ իննը։ Հիշում եք ես ասեցի, շատ կարևոր է վերջին հասնելը։ Շատ կարևոր է հասնել վերջին, որն է վերջը, ապրել Հիսուսի հետ։ Մեկ եկավ ու փառավորեց, ասում է, չէ՞ որ եկավ մեկը եւ փառավորեց։ Ասում է, երբ դառնողները չգտնվեցին, որ ասում փառք տան բացի այդ ազգին, ասում փառք տան։ Ինչպես է լինում, որ մարդ ասում փառք է տալի։ Գիտեք, մեր ազգի մեջ այսպիսի բան կա, որ մարդկան շուրթերի վրա կա, որ ինչ-որ մի բան ալին, ասեն փառք Աստծու։ Այո, փառք Աստծուն, բայց փառք տալը դա միայն շուրթերի ասած խոսքի մեջ պիտի չլինի։ Փառք տալ ասում դա ապրելակերպն է։ Երբ որ դու սկսում ես ապրել Հիսուսի անունը փառավորելով, քո կյանքի մեջ փառավորելով, Հիսուսը սպասում էր 10-ին էլ, գիտեք, սպասում էր, բայց ետ եկավ մենակ մեկը։ Հիսուսը սպասում է բոլորին, որովհետև ես կարդացի ամենասկզբից այնտեղը, որ ասում է, Աստծո կանքն է, որ ամեն մարդ փրկվի։ Նա նշանակում է, Հիսուսը սպասում է բոլորին, որովհետև ինքն է փրկիչը։ Նա սպասում է բոլորին։ Գիտեք, շատ մարդիկ են գալիս Հիսուսի մոտ, բայց հարց, ինչքանն են մնում Հիսուսի հետ։ Քանիսն են մնում Հիսուսի հետ մինչև վերջ, մնում Հիսուսին հավատարիմ մինչև վերջ։ Դա շատ կարևոր է, որովհետև Հիսուսը ուզում է, որ ամեն մեկը հասնի հավիտենությանը, ամեն մեկը։ Նայեք մի ուրիշ պատմություն, մի ուրիշ տեղ, Մաթեոսի ավետարան 8-րդ գլխի մեջ։ Մենք բոլորս լսել ենք, որ Հիսուսը, միգուցե բոլորս, իհարկե դուք միգուցե առաջի անգամ ես լսում եւ նոր ես լսում Աստծո խոսքը, դա հիմա շատ լավ տեղ է զոհքանչների հետ կապված։ Ես եթե դու չես սիրում քո զոհքանչին, իմացի, որ Հիսուսը զոհքանչներին նույնպես սիրում է եւ զոհքանչներին բժշկում է նույնպես, որովհետեւ Պետրոսը ինքը զոհքանչ ուներ եւ այստեղ Պետրոսի զոհքանչի մասին է գրված, նայեք, Մաթեոսի ավետարան 8-րդ գլուխ 14-15-րդ խոսքում գրված է։ Եվ երբ որ Հիսուսը եկավ Պետրոսի տունը, տեսավ նրա զոհքանչը պարկած ջերմում էր։ Ուրեմն զոհքանչը հիվանդ էր, ջերմում էր։ Եվ ինչ արեց Հիսուսը։ Նրա ձեռքից բռնեց, ջերմը թողեց նրան։ Ինչ լավ է, չէ՞, որ մարդը բժշկվում է։ Բայց գիտեք, բժշկվելուց հետո շատ կարևոր բան էլ կա, շատ, որն է։ Բժշկվելուց հետո մարդ պետք է ծառայի Տիրոջը։ Բժշկվելուց հետո մարդ պետք է ապրի Հիսուսի համար։ Եվ նայեք ինչ արեց զոհքանչը Պետրոսի։ Եվ նա, երբ որ ջերմը թողեց, եւ նա վեր կացավ եւ ծառայում էր նրանց։ Վեր կացավ եւ ծառայում էր նրանց։ Այստեղ շատ կարևոր բան է, բժշկվելուց հետո։ Ես հավատացած եմ, որ Աստված ուզում է, որ քո կյանքի մեջ հրաշք անի։ Եվ եթե Աստված ուզում է հրաշք անի, նա ուզում է դրանից հետո էլ, որ դու հավիտյան մնաս իր հետ։ Այստեղ միգուցե դու հիմա լսում ես, որ Աստված քո կյանքում շատ բազմիցս հրաշքներ արել, բայց միգուցե դու չես հետևել իրեն։ Հիմա իմ խոսքն է քեզ, որ եթե Հիսուսը քո կյանքում արել է հրաշքներ, եթե դու հասկացել ես, որ Հիսուս Քրիստոսը խաչվել է քեզ համար, քո կյանքի համար, խաչվել է, որպեսզի դու ունենաս հավիտենական կյանք, ու դու ընդունում ես Հիսուսին քո կյանքի Տեր ու Փրկիչ, իմ կոչն է քեզ այսօր, որ նույնպես հետևես իրեն։ Որովհետև քրիստոնեությունը դա Հիսուսին հետևելն է։ Հիսուսն ասեց, ով կամենում է իմ ետևից գա, ի՞նչ է քրիստոնեություն, գնալ Հիսուսի ետևից։ Նա ասեց, թող ուրանա իր անձը, վերցնի իր խաչը ամեն օր, ամեն օր, եւ հետեւի ինձ։ Քրիստոնեությունը դա ապրելակերպ է, Քրիստոսի հետ հետևել Հիսուսին, գնալ նրա հետքերով եւ փառավորել նրա անունը։ Սիրելի լսող մարդ, որ հիմա
դու ինչ լսում ես հիմա որ դու նստած ես քո էկրանի առաջ ու ինչ լսում ես խնդրում եմ քեզ այս խոսքերը ուղղակի թող չլինի խոսքեր որ ուղղակի լսեցիր ու անցավ քո կողքով այս խոսքերը ճշմարտություն է որ գրված աստծո խոսքի մեջ իսկ աստծո խոսքը ճշմարտություն է հիսուսն ուզում է որ դու մնաս ոչ էլ վերջ հավատարիմ իրեն նվիրես սիրտդ որից հետո մնաս հավատարիմ ոչ էլ վերջ Նայեք Մատթեոսի ավետարան 11-րդ գլխի մեջ Հիսուսն ինչ է ասում 28-ից 30-րդ խոսքը Հիսուսն ասում է ինձ մոտ եկեք ամեն հոգնածներ եւ բեռնավորվածներ եւ ես հանգիստ կտամ ձեզ Ես մի քիչ հետո կշարունակեմ խոսք առ խոսք գնամ առաջ Ինձ մոտ եկեք բոլոր հոգնածներ բեռնավորվածներ Ես դες հանգիստ կտամ։ Այս կյանքում մենք ունենք շատ բեռներ, շատ հոգսեր, որ մեզ համար ծանրություն է։ Միգուցե այնպիսի ծանրություն, որը չեն կարողանում վեր կենալ ու քայլել, բայց այդ բեռը մեր ուսերին է։ Եվ Հիսուսն ասում է ինձ մոտ եկեք։ Ինձ մոտ եկեք, եւ ես հանգստություն կտամ։ Գիտեք մարդը երբ է բեռից հանգստանում, երբ որ բեռը իրանից վերցնում է։ Հիսուսը խաչի վրա մեր բեռները վերցրեց։ Մեր ծանրությունները, որ կար մեր ուսերին, որ մեզ համար տանելի չէր, անտանելի էր, նա խաչի վրա տարավ, որ դու ազատ լինես այդ ամենից։ Բայց գիտեք, այդ ազատ լինելու հետ մեկտեղ, նաև շարունակություն ինչ ասում. «Ձեզ վրա վերցրեք իմ լուծը, իմ բեռը, ինձանից սովորեցեք, որովհետև ես հեզ եմ սրտով խոնար, և ձեր անձերի համար հանգստություն կգտնեք»։ Հանգստություն, բոլորն են ուզում ներսի հանգստություն։ Բոլորն են ուզում մարդիկ իրանց անձում անձին հանգստություն ունենան։ Բայց ես ուզում եմ ասել, մինչև դու չվերցնես Քրիստոսի բեռը, լուծը հանգիստ չես ունենա։ Հիշում եք ես կարդացի տեղ, որ չար ոգին երբ որ գնում է, նա պատտվում նորից ետ է գալիս։ Եթե դատարկ է տեսնում, պարապ ավելի վատ է լինում վերջը, քան սկիզբը։ Դրա համար մենք պետք է դատարկ չթողենք Այն ինչից մենք ազատվել ենք, մենք պետք է դատարկ ու պարապ չմնանք։ Որովհետև մեր անձերի հանգստությունը մի փոքր ժամանակ կտևի։ Ես չգիտեմ այն 10 բորոտներից 9-ի վերջը ինչ եղավ։ Բայց ես համոզված եմ այն մեկի վերջը հրաշալի եղավ։ Եվ ասում եմ, ինձանից սովորեցեք։ Սա նշանակում է սովորել։ Մենք քանի ես երկրի վրա ենք, մենք պետք է հետևենք Հիսուսին ու սովորենք Հիսուսից։ Դա ապրելակերպ է։ Եվ այդ ժամանակ քո կյանքին հանգիստ կգտնես, որովհետև Տերն ասում է. Իմ լուծը, իմ բեռը քաղցր է, իմ բեռը թեթև է։ Գիտեք թեթև։ Եթե մեր կյանքում կար անտանելի բեռներ, բայց Հիսուսինը տանելի է եւ քաղցր, դու սիրով ես վերցնում Հիսուսին բեռը։ Նրան հետևելը դա ծանրություն չի։ Շատ անգամ մենք մտածում ենք, բա մենք որ ընդունենք Հիսուսին, այդ ինչ ծանր բեռներ կա, ոչ դա քաղցր բեռը Հիսուսին հետևելը։ Երբ որ դու սիրում ես մեկին, որովհետև Հիսուսին հետևելը դա սիրել Աստծուն, սիրես քո սիրտն ու կյանքը նվիրես Հիսուսին ու սիրես նրան։ Ինչի սիրես, որովհետև ինքը սկզբից սիրեց մեզ։ Սիրես մեկին, որ ինքը սիրեց ու իր կյանքը տվեց քեզ համար։ Գիտես, եթե մեկը իր կյանքը կտա քեզ համար, դու կսկսես նրան սիրել։ Եթե մինչև է դու չես էլ ճանաչել նրան, այսօր ժամանակն է, որ դու քո միտքն ու ուշքը դարձնես նրա վրա եւ որոշես Հիսուս Չէ՞ որ դու քո կյանքը տվեցիր ինձ համար։ Չէ՞ որ դու ինձ սիրեցիր։ Ինչի՞ տվեց իր կյանքը, որտեվ սիրեց մեզ։ Խոսքն ասում է հավիտենական սիրով սիրեցի ձեզ։ Հիսուսը սիրում է մեզ։ Եվ մեզ պետք է իրոք մենք էլ սիրենք իրան։ Եթե դու սիրում ես, նրա բեռը շատ քաղցր ու թեթև կլինի։ Ու նորից ասեմ, քրիստոնեությունը դա Քրիստոսին հետևելը, ապրելակերպ, փառավորել Աստծուն կյանքի բոլոր օրերի մեջ։ Եվ Աստված ուզում է, որպեսզի դու լինես երջանիկ, բայց երջանկությունը Քրիստոսին հետևելու մեջ է։ Հանգստությունը նրա հետևելու մեջ է։ Ինչ էին անում մարդիկ, որ բժշկվեցին, ոմանք հետևեցին, եւ հետևողները երջանիկ էին։ Հետևողները հասան մինչև վերջ, վերջը։ Վերջը մի նոր բանի սկիզբ, նորից ասեմ։ Սկիզբ հավիտենության մեջ։ Նորից տեսնենք Ղուկասի 8-րդ գլխի մեջ։ Ղուկասի ավետարան 8-րդ գլուխ 2-րդ եւ 3-րդ խոսքը
Եվ մի քանի կանայք, որ չար ոգիներից եւ հիվանդություններից բժշկված էին, Մագդաղենացի կոչված Մարիամը, որ նրանից 7 դև էին դուրս եկել, Հովհաննան, Հերովդեսի տանտեսուս Քուզիայի կինը, Շուշանը եւ շատ ուրիշներ, որ իրենց ստացվածներից նրանց առավելություն էին անում։ Նայեք, այստեղ խոսում եմ մի քանի կանանց մասին, ովքեր որ ասացվել էին հիվանդություններից եւ չար ոգիներից։ Հիշում եք, եթե դու նոր ես դիտում, միգուցե տեսել ես Հիսուսի ֆիլմը, որտեղ նկարագրված է մի մեղավոր կնոջ, որ բերում են եւ Հիսուսի ոտների մոտ եւ ուզում են քարկոծեն, եւ Հիսուսը խոսքը ասում եւ չեն կարողանում մարդիկ քարկոծել, հանդիմանվում են եւ այդ կնոջ կյանքը փրկվում է, եւ Հիսուսն էլ ասում է՝ «Կին, ես էլ քեզ չեմ դատապարտում, գնա այլևս մեղք մի գործի»։ Եվ այդ կինը ազատվում է։ Եվ այդ կնոջ մասին այստեղ խոսքը, այդ Մարիամը, որ 7 դև էր դուրս եկել, եւ գիտեք հետաքրքիրը, որ այդ Մարիամը չգնաց իր կյանքով նորից ապրեց։ Նա սկսեց հետևել Հիսուսին, պահեց իր ազատությունը։ Ազատություն ազատվել էր մեղքից։ Ազատությունը մարդ պետք է կարողանա պահի։ Ինչի պահենք ազատությունը։ Գնահատի այն, ինչ որ Հիսուսը արեց քեզ համար։ Նորից ասեմ, մի քանի կանայք չար ոգիներից հիվանդություններից բժշկված էին եւ անունները նշում։ Շուշաննան, ուրիշներ, իրենց ստացվածներից նրանց ծառայություն էին անում։ Նրանք պարապ չէին մնացել, նրանք ծառայում են եւ հետեւում են Հիսուս Քրիստոսին։ Ովքեր են քրիստոնաները, մարդիկ, ովքեր հետեւում են ու ծառայում են Հիսուս Քրիստոսին։ Մարդիկ, ովքեր որոշել են իրենց կյանքում հետեւել Հիսուս Քրիստոսին, չկա հետադարձ ճանապար, որովհետեւ մեկն է ճանապարը եւ այդ ճանապարհի անունը Հիսուս Քրիստոս։ Ինձ միգուցե հոգնել ես դու ամեն ինչից։ Հիսուսն ասում է՝ «Եկեք ինձ, հոգնածներ, բեռնավորվածներ»։ Միգուցե արդեն եկել ես մի կետին, որը չկա վերջ, նահանջ չկա։ Արդեն անդունդ է, անդունդի եզրին ես։ Բայց Հիսուսը քեզ համար խոսք ունի։ Նա ուղարկում է իր խոսքը քեզ համար։ Ընդունի իրա եւ ընդունի իր ազատագրող, իր բժշկող խոսքը, եւ դու կլինես ազատ, ազատ այդ հրաշքը, որը խոսքի մեջ կա, կգա ու կհասնի քեզ։ Հիսուսը խաչի վրա գին ա վճարել քեզ համար։ Եվ շարունակելով իմ միտքը, իմացիր, ես կամաց ավարտին եմ ուզում գալ, բայց իմացիր մի բան, որ Սատանան չի ուզում, որ դու հասնես վերջին։ Սատանան ուզում ա, որ քեզ կործանի։ Նա գողն ա, ավերողն ա, կործանողն ա, նա է ամեն վատ բանի հեղինակը։ Եվ ասում է Մաթեոսի 12-րդ գլուխ 29-րդ խոսքում, խոսքն ասում է մեզ։ Մաթեոս 12-ի 29-ում։ Կամ ինչպես մեկը կարող է զորավոր մարդու տունը մտնել և նրա կարասիները հափշտակել, եթե առաջ չկապի այդ զորավորին, հետո նրա տունը կհափշտակի։ Գիտեք, այստեղ Հիսուսն է այս օրինակը բերում։ Ինչպես կարա մեկը մտնի մարդու, զորավոր մարդու տուն ու գողանա նրա տունը, եթե առաջ այդ զորավոր մարդուն չկապի։ Սատանան ուզում է, որ դու ինչքան է զորություն ունես, որ դու ոչինչ չանես, դու կապված լինես եւ ինքը գողանա քո կյանքից, գողանա քեզանից թանկ բաները, քո երջանկությունը, գողանա քեզանից քո առողջությունը ու թանկ բաներ։ Բայց նա մինչև գողանալը պետք է լուծի քո հարցերը։ Իմ կոչն է քեզ, որ թույլ չտաս։ Ինչպես թույլ չտաս? Հրավիրելով Հիսուսին քո կյանքի մեջ։ Երբ որ Հիսուսը քո մեջ է, քո կյանքում է, նա չի կարա մտնի ու թալանի այդ տունը, որովհետև այդ տանտերը կլինի Հիսուս Քրիստոսը։ Եվ մի օրինակ վերեմ եւ ավարտեմ։ Մի մարդ ա լինում, ça ուղղակի առակի պես ա, օրինակ ա, ça իրականություն չի, բայց շատ ուսուցանող առակ ա։ Մի մարդ ա լինում, որ Սատանան ամեն օր նրան չարչարում ա, տանջում ա, եւ նա հոգտած ա լինում այդ կյանքից, այդ տանջանքներից, եւ ինքը ամեն օր Սատանան նրան ծեծի ա ենթարկում։ Այդ ծեծը կարանք ամեն մեկս վերցնենք մեր կյանքի այդ բեռը, որ ամեն օր մեզ հետապնդում ա, որ Սատանայից գալիս ա։ Եվ գիտեք, նա կյանքից հիասթափված ման ա գալիս եւ ճանապարհին հանդիպում ա Հիսուսին։
Նա սկսում է պատմել իր կյանքի եղելությունը, ասում է գիտես Հիսուս իմ կյանքում այսպես, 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 արի գնանք իմ տուն, եւ ես խնդրում եմ քեզ, եկ իմ տուն, որտեղ ես քո կարիքն ունեմ, Հիսուս տասպանյու ես կգամ, եւ Հիսուսը գալիս է իր տուն, Հիսուսին ասում է գիտես այն սենակը ես տալիս եմ քեզ, դու ապրիր այստեղ, այս սենակը քոննա, եւ հաջորդ օրը երբ որ լույսը բացվում է, նորից Սատանան այցելում այդ մարդուն, նորից ծեցում է, եւ նորից երբ որ այդ Սատանան գնում այդ բեռ, այդ ծանրությունը, երբ որ կա նորից իր սրտում, նա նորից դիմում է Հիսուսին, ասում է Հիսուս, ինչի՞ չօգնեցիր, ինչ չէ որ դու իմ տանն էիր, Հիսուսն ասում է շատ էի ուզում ես քեզ օգնել, բայց դու տվել էիր քո իմ իշխանության տակ միայն այս սենյակը, չէ որ այս սենյակն ա չկարողացավ մտնի, նա մտավ տուն, բայց այս սենյակ չկարողացավ մտնի, դու տվել էիր այս սենյակը իմ իշխանության տակ, ես շատ էի ուզում օգնել, բայց դու ինձ թույլ չէիր տվել այս սենյակից ավել իշխանություն, եւ այդ ժամանակ մարդը այդ մարդը ասում է ես այս տունը ամբողջը տալիս եմ քեզ, դու իշխի, օր անցնում է, հաջորդ օրը գալիս է, նորից Սատանը երբ որ ուզում է գատուն, երբ որ դուռը բացվում է, նա կանգ առնում ասում է ներողություն, երևի հասցեով շփոթվել եմ, այդ մարդը շփոթվում ասում է ինչ եղավ, որտեվ մինչև այդ Սատանան տենց բան չէր ասել, եւ երբ որ Սատանան փախնում է, այդ մարդը շրջվում ու տեսնում է Հիսուս իր թիկունքին կանգնած, ինչն էր այստեղ իմաստը, այնքան կարևոր է քո կյանքի ամեն բնագավառ տաս Հիսուսին, ամբողջը, Հիսուս իր կյանքի ամբողջը տվեց, նվիրի քո սիրտը ամբողջովին Հիսուսին, որ բնագավառը քո կյանքի նվիրված է Հիսուսին, իմացի այդ բնագավառում պարտություն կա, որովհետև Հիսուսը հաղթել է չարին, նրա մեջ է հաղթանակը, դուր Հիսուսին կյանքիդ ամբողջը, քո սրտի ամբողջը, ու այդ ժամանակ դու կտեսնես հաղթանակները, դու կտեսնես ինչպես է ծաղկում, դու կտեսնես ինչպես է քո բեռը վերցնում, բայց դրանից հետո շատ կարևոր է մնաս իրա հետ, ապրես իրա հետ, նրա մեջ է մեր կյանքի ապահովությունը, եւ հիմա եթե դու որոշում կայացրեցիր ապրես Հիսուսի հետ եւ գնաս մինչեւ վերջ Հիսուսի հետ, կխնդրեմ քեզ այս աղոթքը միասին կրկնենք, հիմա ինձ հետ ասա, սիրելի Հիսուս, ես քո առաջ եմ, խնդրում եմ քեզ, ներես ինձ, ներես իմ կյանքի ամեն մի մեղք, որ ես գործել եմ, քո արյունով մաքրես ինձ, ես հավատում եմ, որ դու խաչի վրա ինձ համար մահացար, արյուն թափեցիր, վերքեր կրեցիր, եւ հիմա ես իմ կյանքը նվիրում եմ քեզ, դու երրորդ օրը հարություն առար, հաղթելով մահին, ես հավատում եմ քո հարությանը, եկ իմ սրտի մեջ, ես հավատում եմ, որ դու ես իմ Տերը, իմ Փրկիչը եւ իմ Աստվածը, շնորհակալ եմ քեզ հավիտյան կյանքի համար, ազատության համար, բժշկության համար, քո զորության համար, շնորհակալ եմ քեզ, ամեն։